Արարատի հրատապանձնումը, Ամերիկայի կողմից Հայաստանի պաշտպանության ապահովումը, Ջո Բայդենի հրատապ որոշումը, ուշադրություն, ամբողջ հայությունը պետք է տեղեկանա սրա մասին։ Ցեղասպանությունից հետո ընկած բոլոր փաստաթղթերը ուսումնասիրելուց հետո արձանագրվում է մեկ բան. Թուրքիայի տարածքում որևէ հայկական շրջան չի կարող լինել, բոլոր շրջանները պետք է ետ վերադարձվեն և այնտեղ պետք է ապահովի այնքան բնակչություն, ինչքան նախկինում է եղել նախքան ցեղասպանության տարիներին հայերի տեղահանումը։ Իսկ ինչ վերաբերվում է Արարատ լեռանը, որը հիսել են թուրքերը եւ պարսիկները, այդտեղ այլ տարբերակ չի կարող լինել, քան վերադարձը Հայաստանին։ Ամերիկան արձանագրեց նաեւ հետեւյալը. քանի որ այսօր Հայաստանը ունի անվտանգության խնդիր, Ադրբեջանը սպառնում է նաեւ Սյունիքի հարցով, եթե Հայաստանը չտա միջանցք, Ադրբեջանը սպառնում է, որ կդիմի զենքի ուժին։ Իսկ այս դեպքում պետք է Ադրբեջանի սպառնալիքներին համապատասխան հնչեցներ հապկառույցը, որին անդամագրված է Հայաստանը, և Հայաստանի սահմաններում որևէ լարվածություն նշանակում է լարվածություն հապկ բանակի դեմ, ինչը որ ուղղակի ասվում է նման բան գոյություն չունի, մենք համոզվեցինք Ղարաբաղյան պատերազմում։ Իսկ ինչ վերաբերվում է օրինակ ՆԱՏՕ կառույցին, ՆԱՏՕ-ի բանակը ներգրաված է ՆԱՏՕ անդամ բոլոր երկրներում, տեղակայված է բոլոր երկրներում իր ողջ զինանոցով, և այդպես է պահում այդ երկրների անվտանգություն այդ կառույցը։ Իսկ հապկ բանակ Հայաստանի ներսում չկա, ինչը առաջին հերթին փաստում է այն բանի մասին, որ այդ կառույցը բնականաբար շատ հույլ կառույց է։ Եթե ՆԱՏՕ-ն ներգրաված լիներ Հայաստանում, իհարկե բացի թուրքական բանակից, ՆԱՏՕ-ի բանակից հսկվեին հայկական սահմանների որոշ հատվածներ, Ադրբեջանը երբեք չէր կարող սպառնալիք հնչեցներ հայկական սահմանների ուղղությամբ ռազմական գործողությունների մասով։ Հայաստանում չկա հապկ բանակի ներգրավածություն, և պատրիազմի օրոքել հապկ բանակ Հայաստան չի մտել։ Հապկ բանակը դա միայն Ռուսաստանի բանակը չէ, դա նշանակում է բոլոր երկրների բանակների մի մեծ հավա, որը պետք է հավաքվի և պաշտպանի այն երկիրը, որտեղ տարվում է պատերազմ։ Իսկ ՆԱՏՕ-ն հակառակն է, ՆԱՏՕ-ում ներգրաված ցանկացած երկիր 100%-ով ունի ՆԱՏՕ-ի բանակի աջակցությունը, և նախքան ռազմական գործողությունը սկսել ունել, ՆԱՏՕ-ն սկսում է հավաքել բոլոր երկրների բանակները ու պաշտպանվել պատրաստվելով այդ պատերազմի։ Պատկերացնում եք, Հայաստանում լիներ ՆԱՏՕ-ի բանակ, ՆԱՏՕ-ն պաշտպաներ Հայաստանի սահմանները, այդ սահմանները հաստատ երբեք չեն խախտվի, և երբեք ոչ մի երկիր չէր կարող Հայաստանին սպառնալ։ Եվ այսպես ԱՄՆ-ի հրատապ առաջարկը Հայաստանին, որը առաջարկում է ՆԱՏՕ։ ՆԱՏՕ-ի բանակի հետ Հայաստանի բանակը ուներ զորավարժություններ, ինչը պաշտպանության բանակը մերժել է, այսինքն չի ընդունել ՆԱՏՕ-ի առաջարկը, պետք է միասին զորավարժություններ իրականացնեին, ինչը իրականում քաղաքական բնույթ կրեց, և քաղաքական պատճառներով Հայաստանը մերժում է ՆԱՏՕ-ին։ Իսկ Հայաստանը ում է հավատում, հապին, որի մի անդամը մյուս անդամի դեմ է պատերազմ տանում, և դուք մտածում եք, որ այդ կառույցը ինչ-որ մի երկրի անվտանգություն կարող է ապահովել, իհարկե ոչ։ Հայաստանի իշխանությունները և ժողովուրդը պետք է ընտրեն մեկ բան, ինչպես ապահովել Հայաստանի անվտանգություն, և այդտեղ նաև գտնել Հայաստանի շահը։ Եվ այստեղ, ինչպես հասկանում ենք, չի կարող լինել Ռուսաստանի հետ համագործակցություն, քանի որ Ռուսաստանը լիովին մերժեց Հայաստանի դեռևս շատ վաղուց։ Իսկ եթե ՆԱՏՕ-ն առաջարկի, որ Հայաստանը անդամակցի իրեն, զուտ այն պատճառով, որ Հայաստանի անվտանգությունը ՆԱՏՕ-ն ապահովի, Հայաստանը կմերժի թե ոչ, շատ լուրջ հարց է հրաժարվել ռուսներից և պահպանել անվտանգություն, թե մնալ ռուսների հետ և անորոշ պահել Հայաստանի ճակատագիրը։ Հարյուրավոր տարիներ մնացել են Ռուսաստանի թևի տակ, և այն, ինչ կատարվել Հայաստանում, դա հողերի նվիրաբերում էր թուրքերին ռուսների կողմից, սրան այլ անուն տալ ուղղակի անհնարին է։ Իսկ հիմա ԱՄՆ-ն հասկացել է լրիվ իրավիճակը, և իր առաջարկներն է ներկայացնում Հայաստանին։ Հայաստանը իր անվտանգությունը ապահովելու համար ունի ընդամենը երկու բան, կամ երեք, երկուսը կամ Հայաստանը պետք է միանա ՆԱՏՕ-ին, և ՆԱՏՕ-ի բանակը պաշտպանի Հայաստանի սահմանները, կամ Հայաստանը պետք է այնքան տնտեսապես հզորանա, որ գնի ցանկացած զենք զինամթեր, կամ էլ Հայաստանը պետք է ունենա ատոմային ռումբ։ Իհարկե այստեղից ամենաիրատեսականը այն է, որ Հայաստանը հնարավոր է մտնի ՆԱՏՕ-ի կազմ, ուղղակի այստեղ պետք է բոլորովին այնպես անել, որ ռուսները չնեղանան։
Մինչդեռ Էրդողանը պնդում է, որ Իսրայելի հետ լավ հարաբերություններ ունեն, Իսրայելի ներսում կրոնական խնդիրների պատճառով միջոցառումը վերածվել է թուրք-իսրայելական բախման։ Հրեաները իսկական սպանդ են սարքել և հարյուրավորները վիրավորվել են, նաև զոհվել է 40 մարդ միջոցառման ժամանակ, երբ թուրքերը ինչ-որ խնդիր են գտել իրենց կրոնի վերաբերյալ և իրենց դուրս չի եկել, սկսել են կոնֆլիկտի մեջ մտնել հրեաների հետ։ Ոմանք ասում են, որ խնդիրը ուղղակի տեղում է ծագել և իրականությունը հենց դա է, որ կրոնի հետ կապած սկսել են վիճաբանել ու վերջը ավարտվել է սպանություններով, ոմանք էլ ասում են, որ սա կազմակերպված էր և սա եղավ այն բանից հետո, երբ Իսրայելը պատրաստվում էր խոսել ցեղասպանության մասին, պրոցեսը դադարեցվեց։ ԱՄՆ-ից հետո այո, Թուրքիային հաջորդ հարվածը տվեց Անգլիան, հետո պետք է տար Իսրայելը, երկրներ, որոնք Թուրքիայի հետ համագործակցում են, աշխատում են, բայց նման պարագայում ընդդեմ Թուրքիայի են գործում։ Ասում են, թե թուրքերը փորձել են վրեժ լուծել Իսրայելից, Իսրայելը իրավունք չունի խոսել ցեղասպանության մասին և այդ փորձը պետք է դատապարտելու պատժել հրեաներին։ Հրեաները պատրաստվում են ճանաչել ցեղասպանությունը։ Եթե ոմանք ասում են, թե ցեղասպանության ճանաչումը ոչինչ էր, Հայաստանին ոչինչ չտվեց, մեկը հողերը չեն վերադարձնելու, մեկը նույն իրավիճակում ենք լինել, նույն իրավիճակում չենք լինելու։ Այո, ցեղասպանությունը ԱՄՆ-ն ճանաչեց, դարձրեց խնդիր աշխարհի համար, եթե դուք արժանապատիվ երկիր եք, դու պետք է ճանաչեք այո ցեղասպանությունը։ Դա ժողովրդավարության սիմվոլ դարձավ։ Ժողովրդավար չի կարող լինել այն պետությունը, որը չի դատապարտվում դարի ամենասենսացիոն, ամենազարհուրելի սպանությունները, որը կատարվել են Օսմանյան կայսրության ժամանակահատվածում։ Եթե դրանք չեն դատապարտվում, այդ երկրները երբեք չեն կարող լինել ժողովրդավար, և Եվրոպան հիմնականում այսպես էլ վարվում է նման երկրների հետ, օգտագործելով հայոց հարցը. Դուք ինչպես եք վերաբերվում հայերի դեմ կատարվածին, և ըստ այդ պատասխանի Եվրոպան հասկանում է այդ երկրի հետ ոնց վարվի, ընդունի այդ երկրին ժողովրդավար թե ոչ, և այս պարագայում Հայաստանի ժողովուրդը թող իրեն հարց տա. Եվրոպան ինչու է Ռուսաստանի դեմ որոշակի ժամանակ նաև սանկցիաներ կիրառում և այդքան էլ լավ չեն վերաբերվում ռուսներին։ Խնդիրը հաստատ ԱՄՆ-ն չէ, ժողովրդավար է Ռուսաստանը թե ոչ, բնականաբար այստեղ երկրորդ տարբերակ չի կարող լինել, իհարկե ոչ, և ժողովրդավար չէ Ռուսաստանը նաև հայոց ցեղասպանության հարցում։ Ռուսները իրենց շատ վատ են պահել հայոց ցեղասպանության հարցում, ընդհանրապես հայերի անունը միշտ գցել են, և խայտառակություն է ունենալ ռուս գործընկեր, եթե մեր գործընկերը մեր հանդեպ էսպես է իրան պահելու, և գործընկերը պետք է ցավա մյուս գործընկերոջ գերիների խնդրով, բայց դեմ են քվիարկում, խոսում են փաստեր, այլ ոչ թե ատելությունը ռուսի նկատմամբ։ Մենք ռուսին շնորհակալ ենք, որ պատերազմը կանխվեց, իսկ եթե խորանում ենք, թե ինչպես էր սկսել այդ պատերազմը, ինչպես կանխվեց, կանխվելուց հետո ինչ էր եղավ, հասկանում ենք, որ չպետք է շնորհակալ լինենք ռուսին։